հայկական իրավունքներն ու շահերը պաշտպանելն է։ Եվ բոլոր են անձին, ովքեր որ այդ ընթացքում մեղավոր են նայրիտին այս վիճակի հասնելու համար, նրանք պետք է պատասխանատվություն կրեն օրենքի ամբողջ խստությամբ։ Հետևողական են կլինելու և միայն մեր բոլորի ջանքերի միջոցով են հնարավոր հասնել հաջողության։ Սրանում ես համոզված եմ։ Իսկ եթե մասնակիորեն ամեն մեկը խումբ-խումբ սկսեց առանձնանալ փոքր խնդիրներ լուծելու տեսակետից, իմացեք, որ ոչ մի արդյունքի չենք հասնի։ Շնորհակալություն ձեր այս վճռականության համար, պայքարը դեռ առջևում է։ Կարևորը, որ սառույցը շարժվեց, մեծամասնությունը գիտակցեց, որ այս հարցը պարզապես դեմ քվեարկելով չի փակվում, հակառակը նոր թափ է ստանալու, իսկ դա նշանակում է, որ մենք ձեր հետ միասին պետք է հասնենք այն բանին, որ պարտադրելով իշխանությանը ստեղծվի հանձնաժողովը ի վերջո և հարցը դառնա մեր երկրի քաղաքական տնտեսական օրակարգի թիվ մեկ հարցերից մեկը։ Այս կանը շնորհակալություն, հաղթանակ մեզ ձեր հետ միասին բոլորիս։ Ընկճվել բան չլինի, պայքարել է։ Շնորհակալություն։ Ելա, հաջողություն, մենք դրանք շարունակենք։ Որ շատով հավաքվենք, ստե մենք էլ ստեից գորանք, իրանք ավելի շատ բան կա։ Ինչ իսկ բան ասել։